հայտարարեց, որ ՔՊ-ն փորձում է Գյումրիում Բայց խի ակցիան նվազեցնում, ուզում եմ հասկանամ, ակցիան լուսաբանեք։ Այնտեղ մեղադրանք հնչեցրեց, որ ձեր կուսակցությունը մանդատ գողանալով փորձում է Գյումրիում ինչ-որ Իսկ Հայկ Մամիջանյանը ի՞նչ կապ ունի Գյումրիի բաների հետ, այդ կուսակիցն է։ Գրիգորյանը դա կհայտարարի, բայց ինքը տեղեկությունը ուներ, քանի որ ֆրակցիայի անդամ է։ Ինչ պետք է ես ասեմ, ում գողանան, ինչի համար գողանան, գողանան ինչ անեն, կամ գողը գողում է, գողացան, ես ինչ ուզեմ հասկանամ, այդ ինչ է։ Դե որ կարողանաք իշխանահասնել ձեր թեկնածու Իսկ իշխանափոխություն անելու համար պետք է այդ մի հոգուն գողանալ, որ իշխանափոխություն լինի, հա, լուրջ։ Իսկ մինչև այդ խնդիր չկար Ավագանիում։ Իսկ հիմա կա՞։ Իսկ չէ, իսկ հիմա կա՞։ Այսինքն մի հոգի Դե, գիտեք ինչ, ես կարողայով չի, հիմա ասենք մի հոգի որոշել է իր մանդատը դնի, հետո որոշել է հետ վերցնի, ահա, այստեղ ԿՊ-ն բան ունի, ասենք, այստեղ պատգամավորներ կան Հայաստան դաշինքից, որ դուրս են եկել խմբակցությունից, պատգամավորներ կան, որոնք քաղաքացիական պայմանագրից են դուրս եկել, ինչ հիմա ինչ որ մեկը փորձում է Աղազարյանին, Ասլանյանին եւ Գեղամ Նազարյանին մեկը մյուսից գողանալ, չեմ ասում, որ պատգամավորներ կան, որ քաղաքացիական պայմանագրի բանով դարձան քաղաքական գործիչ, հիմա Հայաստան դաշինքում են եւ բոլոր տեղերում տենց բաներ կան։ Հիմա դրա ես հասկանում որ դրա շուրջ ուզում են քաղաքական բան եռացնել, բայց Բայց կասկածելի է, որ ինքն ասել է աշխատանքից ուզում եմ ազատվել, բայց հետո որոշել է, որ պետք է մի Ո՞վ է այդ մարդը։ Ո՞վ է այդ մարդը։ Ո՞վ է այդ մարդը, ուզում հասկանամ, ո՞վ է այդ մարդը։ Կարեն Բադալյան։ Եթե չեմ սխալվում, իրանց, եթե չեմ սխալվում, իրանց բոլորը իրանց մեջ այտենց բարեկամներ են, չէ՞, իրանց բարեկամն է, չէ՞, եթե չեմ սխալվում։ Բայց ես ինչ իմանամ, ուզում ես։ Նորից եմ ասում, նորից եմ ասում, իմ ասելը, այո, ոչ կապ չունի որևիցե ձևով, բայց եկեք հələ պատկերացնենք ինչի համար, որ ինչ ելնի։ Ինչ որ տարբերակներ միանան, ինչ որ անդամներ միանան ու կարողանաք այնտեղ Հիմա որ գալիս են ստեղ նամակներ են բաժանում պատգամավորներին, ասում են եկեք վարչապետի իմպիչմենտ անենք, իրանք փորձում են ինչ որ մեկին գողանան, հարց, այո թե ոչ։ Դե ասեմ մենք որևիցե Շատ համայնքներում ԿՊ-ն օրինակ ընտրություններում պարտվելուց հետո կարողացել է այդ համայնքները Օրինակ, բայց ինչ անելով, ինչ ան։ Հասկացա, Արկադի Փելեշյանը երրորդ ուժն է, որը որ ձայն է ստացել։ Այդ Արկադի Փելեշյանը տենց ինչ որ տեղից ուղակի օդից հայտնվեց, վանաձորցիները գնացել քվեարկել են, հա, եւ ձայնը ստացած մարդը հիմա մի քանի տարի փաստացի ղեկավարում է Եւ դա նորմալ պրակտիկա է պարլամենտական երկրներում եւ նման տրամաբանությամբ կազմվող միավորների մեջ դա նորմալ տրամաբանություն է։ Իսկ այդ ո՞նց է ալնում, որ Գյումրիում քիչ ձայն հավաքած թեկնածուն, որը երկու անգամ ավելի քիչ ձայն է հավաքել, մնացածը միացան եւ այսօր քաղաքապետ է։ Բա այդ ըլնում է, ներողություն, Վանաձորինը չի լնում։ Այդ ո՞նց է տենց։ Այսինքն, եթե ձեզ է վերաբերվում, եթե ձեզ է վերաբերվում, ընդդիմադիրներին է վերաբերվում, այդ բա նորմալ է, չէ, ժողովրդական պրոցես, ժողովրդավարական պրոցեսներ է։ Եթե դա կարա վերաբերի իշխանությանը, մարդ են գողանում։ Այս ինչ ո՞նց եղավ տենց։ Չէ, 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 մի րոպե խոսա, մի հատ խոսենք, վերջացնենք, հա։ Ահա։ Օրինակ, երբ որ ընդդիմությունը կոալիցիա է Ներողություն։ ավելի շատ ձայներ ունենում, քան թե իշխանությունը ընտրում է քաղաքացին։ Վանաձորում այդպես չի, Վանաձորում Լուրջ ես ասում, լուրջ ես ասում։ Մեկ ավելի Լուրջ ես ասում։ Այսինքն քաղաքացիական պայմանագիրը եւ Փելեշյանի դաշինքը իրար հետ ավելի քիչ ձայն ունեն, բայց դաշինք են կազմը։ Եղբայր, եղբայր, ես քեզ խնդրում եմ, արի չմտնենք մի դիսկուրսի մեջ, որտեղ դու պարտված ես դուրս գալու։ Որովհետեւ կրկնում եմ, երբ որ ձեզ է ձեռ տալիս, դա պարզվում է ժողովրդավար գործընթաց է, երբ որ ձեռ չի տալիս, դա ինչ որ մեկը ինչ որ մեկին գողանում է։ Ոչ մեկ ոչ մեկին չի գողանում, ես այդ մարդուն չեմ ճանաչում, ես այդ մարդուն չեմ ճանաչում, ես այդ մարդուն չեմ ճանաչում եւ որևիցե կապ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չունի եւ ասեմ ավելին, ցանկություն էլ չունի որևիցե կապ ունենալ։ Գյումրեցին իր ընտրությունը կատարել է, մենք Գյումրեցուն թողնում ենք իր ընտրության հետ, տեր ենք կանգնում մեր ձայներին եւ շարունակելու ենք աշխատանքները, վերջի վերջո մենք այնտեղ առաջի տեղն ենք զբաղեցրել եւ շատ աննախադեպ շատ ձայն ենք հավաքել, երկու անգամ ավելի շատ, քան ընդդիմադիրների երկրորդ, երրորդ տեղը կամ չորրորդ տեղը, եւ շարունակում ենք աշխատանքը։ Իսկ Վանաձորի հետ կապված հələ ես շատ, շատ խիստ կասկածներ ունեմ, որ ձեր նույն Մամիկոն Ասլանյանը մեծ հաճույքով քաղաքացիական նշված ձեր Մամիկոն մեծ հաճույքով քաղաքացիական պայմանագրի հետ չէր աշխատի եւ չէր բանանի։ Այլ հարց է, քաղաքացիական պայմանագիրը դրա ցանկությունը ուներ, թե չուներ, իսկ պարզվում է, որ նման ցանկություն իհարկե չի եղել։ Իմպիչմենտի հետ կապված պատգամավոր պատիվ ունեմից արդեն ստորագրել։ բերել է այդ կասկածը։ Բա ինչ ենք անելու, բա ինչ ենք, քաշվանք, քաշվանք, բա քաշվանք, բա հիմա ինչ ենք անելու։ Ի դեպ 5 պատգամավոր արդեն պատիվ ունեմից գործընթացը աննախադեպ մի բան, աննախադեպ մի բան, 4 տարի անց իմպիչմենտ դաշինքի, ոնց էր, պատիվ ունեմ դաշինքը, չէի սպասում, անկեղծ շատ աննախադեպ։ Եկեք։